քննարկելուց հետո կարող ենք հասկանալ մյուս մեր էտապը։ Պատասխանել եմ սա հարցերին, երևի։ Արձագանք։ Ես խոստանում եմ հետագայում հայոց լեզվի դասեր տալ, պարոն Քոչարյան, հատկապես ձեզ եւ հատկապես այն մասով, թե որոնք են քրեական ենթամշակույթի վերաբերյալ եւ որոնք ոչ, խոստանում եմ։ Ես շատ գոհունակությամբ եմ նկատել, որ ձեր հայրիկը հայր մերը հայերենով սովորել է։ Մենք էլ խոստանում եմ գալիք 5 տարիների ընթացքում ձեզ հայոց լեզվի դասեր կհասցնենք տալ։ Ինչ վերաբերում է ժողովրդավարության եւ ֆեմինիզմին, տիկին Հովսեփյան ինձ դրա մասին ասելն ավելորդ է, եւ այդ ամբիոնում, երբ որ դուք հայտնվում եք, դուք դադարում եք լինել կին կամ տղամարդ պատգամավոր, դուք քաղաքական գործիչ եք եւ պետք է կարողանաք դա տարբերակել։ Դա երկուս։ Երրորդը, որպես Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի պոտենցիալ թեկնածու լավ կլիներ, որ իմանայիք, որ ՍԵՊԱՆ եւ DCFTA-ը իրար չբացառող, այլ փոխլրացնող գործընթացներ են եւ պարտադիր չէ սպասել, որպեսզի ՍԵՊԱ-ի ի դեպ 60-ից 70%-ը իրականացած լինելու պարագայում արդեն բանակցվեր DCFTA։ Ինձ հարկավոր է ձեզնից կոնկրետ պատասխան, ինչպիսի դիրքորոշում դուք ունեք DCFTA-ի վերաբերյալ, ոչ թե ՍԵՊԱ-ի կիրարկումը, որը ի դեպ, որի ապահովումը մինչև 26 թվական տեղի կունենա ըստ ճանապարհային քարտեզի։ Իմ խոսքում ընդհանրապես չկար այն երանգը, որ դրանք իրար հակասող էին։ Ես մեր տարբերակը առաջարկեցի, որ պետք է ՍԵՊԱ-ն մի հատ լիարժեք իրականացնենք, հասկանանք ինչն է բաց, ինչն է որտեղ կա աշխատանքի ավելի մեծ դաշտ, դրանից հետո ելնենք, հասկանանք DCFTA-ի հետ կապված ինչ ունենք անելու։ Ընդհանրապես հակադրության մասին խոսք չկար իմ խոսքում, ձեր ընկալումը սխալ էր, եւ նաեւ սխալ է օրինակ իմ կարծիքով այն, որ եթե մենք այստեղ ենք, մենք տարբերակում չենք դնում կինը թե տղամարդ է կանգնած, ամեն դեպքում ես շատ ուրախ եմ, որ մեր ֆրակցիայում միշտ կա այդ տարբերակումը, կինը թե տղամարդը իր դիմաց կանգնած խոսք ունենում կամ շփումների մեջ։ Եւ երրորդ, ի տարբերություն ձեզ, ճիշտն ասած, պարոն Քոչարյան, ես չեմ կարողանալու միանալ այդ դասընթացներին, որը որ պատրաստվում է տիկին Սոնա Ղազարյանը իրականացնել, որովհետեւ ինքս չեմ տիրապետում քրեական ենթամշակույթի բառամթերքին, ինչպես որ դուք եք տիրապետում, այնպես որ այդ դասընթացին չեմ կարողանալու մասնակցել, որովհետեւ այդ պոտենցիալը չունեմ։ Արամ Վարդևանյան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, տիկին Հովսեփյան ջան։ Բոլոր դեպքերում, կարծում եմ, քիչ առաջ հնչած արտահայտությունը հենց նախկինում նաև ներկայացված այն արտահայտություններից էր, որի վերաբերյալ միանշանակ պետք է կանխարգելող գործողություն կատարվեր։ Այդ իմաստով, կարծում եմ, առնվազն հայերեն իմացության տեսանկյունից պետք է որ նաև լինի այն կանխավարկածը կամ իմացությունը, որ նույն եթե խոսում ենք քրեական ենթամշակույթի տերմինոլոգիայի մասին, դրանք եւս հայերեն են լինում։ Այլ հարց, թե դրանք ինչ կոնտեքստ են ունենում։ Եվ ի դեպ հենց ձեր կողմից ներկայացվածի կոնտեքստն էլ ակնհայտորեն հակում ուներ դեպի նշված տիրույթ, ինչը զարմանալի էր։ Բոլոր դեպքերում առնվազն դա պետք է կանխարգելվի, սա առաջինը։ Երկրորդը, մենք քիչ առաջ լսեցինք նաև, որ առաջիկա երկուշաբթի օրը փաստորեն արդեն կառավարության ծրագրի ներկայացման վերաբերյալ գործողությունները պետք է կատարվեն, բայց միաժամանակ պետք է արձանագրել, որ Ազգային ժողովը դեռևս իր սահմանադրաիրավական կարգավիճակի ձևավորման տեսանկյունից չի ձևավորվել։ Ավելին, բոլորը կհիշեն, ինչ մեծ փութաջանությամբ ընդգծվում էր Ազգային ժողովի օգոստոսի 2-ին ներկայացված փաստաթղթերը, որոնցից մեկը օրակարգն էր, առաջիկա գործողությունների, երկրորդը երդման տեքստն էր։ Հիմա ոնց հասկանում եմ, օրակարգի հետ կապված այդ փութաջանությունը պահպանման չկար։ Կարևորը երդման տեքստի հետ կապված էր, բայց երդման տեքստն էլ ասում է, որ պետք է հարգվի սահմանադրությունը, պետք է ի վերջո հարգվի Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, եւ եթե մենք պատկերացնում ենք, որ կոլիզիոն իրավիճակներում Ազգային ժողովն է, որ որոշում է սահմանադրության եւ կանոնակարգի միջև հակասությունների լուծումը, դե սահմանադրական դատարանը փակենք այս քանի օրը։ Էդ ի դեպ, ի նկատի ունենանք։ Ներողություն եմ խնդրում, ժամանակը լրանում է։ Տիկին Հովսեփյան, հարցս շատ կարճ ձևակերպեմ։ Կարող եք մեր հայրենակիցներին ներկայացնել վերջին 6 տարիների ընթացքում Ուկրաինայի կողմից հայանպաստ գործողությունների շարքը։ Ենթադրում եմ 3 րոպեն բավարար չի լինի, բայց խնդրում եմ հնարավորության դեպքում դա անեք, շնորհակալ եմ։ Ճիշտն ասած, կարող եմ ներկայացնել, բայց ընդամենը մեկ դրվագ կասեմ, ինձ թվում է դա նաև բավարար կլինի։ Ուկրաինան հենց առաջին պետություններից էր, որը որ ողջունել է փաստացի Արցախում տեղի ունեցած էթնիկ զտումը եւ Արցախի հայաթափումը, եւ առաջիններից էր, ով որ սկսել են համագործակցել Արցախում Ադրբեջանի հետ որոշակի ծրագրեր իրականացնելուն։ Այ այդ երկրի ղեկավարն է ժամանել Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալ եմ։ Ի դեպ, ես ինքս դեռևս մեկ դրական արտաքին դիվանագիտության տեսանկյունից գործողություն նշված երկրից չեմ տեսել։ Միգուցե կադրեր ենք տեսել, որ պարոն Խանդանյանն է գտնվել այնտեղ։ Եթե դա արտաքին խորհրդարանական դիվանագիտության տեսանկյունից մեծ ձեռքբերում կարելի է համարել, չեմ կարծում, բայց երևույթային տեսանկյունից մենք առնվազն, այսպես ասենք, Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից ունենք մի քանի օրակարգային հարցեր, ի թիվս այլի, այս պահին էլ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության տեսանկյունից օկուպացիայի հանգամանքը, որի վերաբերյալ ես կրկին, օրինակ, Ուկրաինայից որևէ մի դիրքորոշում Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից նվազագույն մակարդակի չեմ լսել։ Սա պարզապես ուզում էի զուտ որպես հանգամանք հիշատակեի նշված երկրի գործողությունների տեսանկյունից։ Շնորհակալ եմ, տիկին Հովսեփյան։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Հովսեփյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն։ Այժմ ձայնը տրվում է Եվրոպական ինտեգրման հարց։